Կառավարությունը նախորդ շաբաթ հավանություն տվեց Սահմանադրական դատարանի դատավորների վաղ կենսաթոշակային համակարգի ներդրման նախագծին։ Այս նախագծով, եթե մինչև 2020 թվականի հունվարի 31-ը Սահմանադրական դատարանի դատավորները, այդ թվում նախագահ Հրաչ Թովմասյանը, հրաժարական տան, ապա մինչև իրենց պաշտոնավարման ժամկետի լրանալը կստանան իրենց աշխատավարձի չափով կենսաթոշակ։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը կառավարության նիստում ասաց, թե վաղ կենսաթոշակային համակարգը ներդրվելու է կամավորության սկզբունքով։ Այսինքն, դատավորներն իրենք պիտի որոշեն հրաժարական տալ և օգտվել վաղ կենսաթոշակային համակարգից, թե ոչ։ Համանման պրակտիկա Վրաստանում է կիրառվել 2005-6 թվականներին, ԵԽ տարբեր մարմինների կողմից մեծապես քննադատվել է պարտադիր կենսաթոշակի անցնելու մեխանիզմը, մասնավորապես Լեհաստանում ու Հունգարիայում կիրառված, որտեղ պարտադիր է եղել վաղ կենսաթոշակը, և մենք դա հաշվի առնելով այս ամբողջ միջազգային պրակտիկան ներդրել ենք վաղ կենսաթոշակի անցնելու կամավոր սխեման։ Նախագծին դեմ հանդես եկող Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը ներկայացրել է հաշվարկ, թե պետությունն այս նախագծով որքան գումար պետք է վճարի աշխատանքից կամավոր հրաժարված դատավորներին։ Ըստ այդմ, եթե ՍԴ նախագահը և 6 դատավորները հրաժարական ներկայացնեն նախագծով տրված ժամկետի վերջին օրը 2020 թվականի հունվարի 31-ին, ապա նրանց մինչև սահմանադրությամբ նախատեսված պաշտոնավարման տարիքը լրանալը վճարվելիք կենսաթոշակի չափը կկազմի տարեկան շուրջ 905.906.351 դրամ կամ շուրջ 1 միլիարդ դրամ։ Լուսավոր Հայաստան կուսակցության պատգամավոր Սարգիս Ալեքսանյանը ֆակտրեմի հետ զրույցում սա օրինականացվող կոռուպցիա որակեց։ Ինչպես կարելի է մարդուն վճարել, այսինքն օրենքով կաշառք տալ, որ ինքը ԶՄՆ-դրական դատարանի դատավորը կամ նախագահը հրաժարական տա։ Այսպես մենք օրենքով կոռուպցիոն գործարքի ենք գնում մարդուն առաջարկելով՝ դու մի աշխատի, բայց ստացի դու քո աշխատավարձը։ Մինչդեռ իշխող խմբակցության պատգամավոր Սուրեն Գրիգորյանը կարծում է, որ Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակում սա ելք է։ Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը լուծելու նպատակով, այո, ցանկալի չի, որ մենք հայտնվել ենք մի այնպիսի իրավիճակում, երբ որ պետք է գնանք այդ լուծմանը, բայց քանի դեռ հայտնվել ենք եւ իրողությունները հետ պետք է հաշվի նստել, կարծում եմ, որ այո, այս ինստիտուտը պետք է կիրառվի անգամ ձեր նշած պետական բյուջեից այդ հատկացումների հաշվին։ Խորհրդարանական մյուս ընդդիմադիր ուժը Բարգավաճ Հայաստանը այս հարցը չի քննարկել, միասնական դիրքորոշում չունի։ ԲՀԿ-յական պատգամավորի Վետատոնոյանի համար, սակայն, անհասկանալի է հարցի հետ կապված հապճեպությունը։ Ինձ համար առավել քան տարօրինակ է այս հարցի հետ կապված հապճեպությունը, որով այսպես ես չեմ հասկանում, թե որքանով է հասունացած այդ հարցը, այսպես հապճեպության ռեժիմով քննարկման դնելու հետ կապված, իսկ ինչ վերաբերվում է մնացած այսպես ենթադրյալ դրա հետևանքներին, ապա կարող եմ իմ վստահ կարծիքն ասել այս մասին, որ առավել քան վստահ եմ, որ հարկադրաբար Սահմանադրական դատարանի որևէ դատավոր չի կարող թոշակի ուղարկվել, և բնականաբար բոլոր գործընթացները պետք է բացառապես իրավական հարթության մեջ տեղի ունենան։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցը կողմ է, որ բյուջեից Սահմանադրական դատարանի դատավորների և նախագահի համար 905 միլիոն դրամ գումար հատկացվի, բայց մեկ պայմանով։ Ես գտնում եմ, որ այս գումարը պետք է ծախսել արդարադատության վրա, այս գումարը կարելի է ծախսել քրեակատողական հիմնարկներում այդ անձանց պահելու համար և արդարադատություն իրականացնելու համար, այլ նպատակով ես նպատակարմար չեմ գտնում, որպեսզի նաև իմ վճարած հարկերից այս անձանց, որոնք ոչինչ չեն արել Հայաստանի Հանրապետության համար, անհասկանալի գումարներ վճարվեն։ Իսկ արդյոք այս նախագծով իշխանությանը կհաջողվի լուծել իրենց ձևակերպմամբ Սահմանադրական դատարանում առկա ճգնաժամը, այս հարցում իրավապաշտպանը լավատես չէ։ Ամենահետաքրքիրը, որ առանձին պաշտոնյաներ իրենց ելույթներում, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանը, այսինքն բարձրաստիճան պաշտոնյաներ, Արարատ Միրզոյանը, շատ խիստ, մեղմ ասած, շատ խիստ գնահատականներ են տալիս, բայց որպես լուծում առաջարկում են, ես միշտ ասում եմ, թիթեռ նկարելու տարբերակով խնդիրներ լուծել, այսպես չի լինում, այսինքն միայն խոսքերով հնարավոր չի իրականությունը փոխել, անհրաժեշտ են նաև գործողություններ։ Կյանքը ապացուցեց, որ այն պահից, երբ մենք սկսեցինք բացի քննադատելուց, հա, բացի վերջնաժամկետներ ներկայացնելուց, անցնել կոնկրետ գործողությունների հանցավոր ռեժիմը հեռացնելու համար, այդ պահին միայն մենք ունեցանք հաղթանակ։ Նշենք, որ կառավարության հավանության արժանացած նախագիծը խորհրդարանում է, արդյոք ազգային ժողովը հավանության կարժանացնի այն, թե ոչ, պարզ կդառնա առաջիկայում։